Փետրվարի 21-ին Գյումրիում տեղակայված ռուսական սահմանապահ-ջոկատում պայմանագրային հիմունքներով ծառայող Արթուրը չի ներկայացել աշխատանքի։ Վերջին անգամ նա խոսել է կնոջ հետ 21-ի գիշերը ժամը 1:30-ի սահմաններում։ Կներես, սուտը քանդեց մեր տունը։ Սրանք են եղել Արթուրի վերջին խոսքերը։ Նմանատիպ բնույթի խոսքեր հայտնաբերվել են նաև Արթուր Աֆյանի զինվորական համազգեստի գրպանից։ Այս մասին տեղեկացրեց Արթուրի կինը Ալլա Մկրտչյանը։ Նա, ինչպես եւ ամուսնու անհետանալու օրը, այնպես էլ ներկապահին երկու ամսական երեխայի հետ գտնվում է հայրական տանը Մարմաշենում։ Բարև ձեզ։ Մկրտչյան մամբել են ստումն է։ Հայ, Կարելի Առանց տեսախցիկի Արթուրի հարազատները սկսեցին խոսել, զրուցել, պատմել։ Ուղիղ 1 տարի ամուսնացած են, ապրում են վարձակալական հիմունքներով Գյումրիում, Շիրակացի 7 հաշենքի 44 բնակարանում։ Կինը մշտապես անհանգիստ վարքագծի դրսևորում է նկատել ամուսնու մոտ։ Ինքը միշտ կփակեր դուռը, ու անտադ ձեքսերալա դուռը փակես կա։ Եօր տունն է կերնել Գուսով, ինքը գեշտա դուռը կփա, Գուսով տունն է, դուռը չի կփակես շուշու։ Իսկ երեխին լավ գնա է Սարոջան, ընզենի։ Սուդը տունը սկանդից։ Իսկ վերջին 3 ամսում Արթուրը տանը աշխատավարձի գումար չի տվել, պատճառաբանելով, թե իրեն չեն վճարել։ Պարտք ուներ, Ազիզ ջան, փող էր վերցրել, փող բալանս չէր։ Ես իշքան ու գիտեի պարտքերի մասին, այդ մամային ծառայողներով, բանկերին 5%-ով վերցրել, հետո վերցրինք, տվեցինք մարդկանց, ունեցավ միայն բանկերի պարտքը։ Հա։ Հետո նոր ես ինքն 21-ի առավոտը լույս, բայց ինքը սպասել է նոր, էլի ինքը պարտքեր ունի։ Արթուրի հեռախոսը փետրվարի 21-ի գիշերը կնոջ հետ հեռախոսազրույցից հետո դարձել է անհասանելի։ Կինը ասում է, որ ամուսնու ձայնից ինքը հասկացել է, որ նա ալկոհոլ է օգտագործած։ Իսկ արդեն առավոտյան իրենց վարձով բնակարան գնալուց հետո նկատել է, որ տան լույսն ու հեռուստացույցը միացված են եղել։ Կնոջ խոսքով ամուսինը նաև գումար է վերցրել տանից։ Գիտենք, որ դատակ չէ։ Փող է վերցրել, ընկերներին լավ ոսկի է վերցրել։ Շիրակացի 7 հաշենքում հարևանները եւս զարմացած էին Արթուրի անհետացման փաստով։ Վերջիններս դրական գնահատեցին Արթուրին ու նրա ընտանիքը։ Մեր կողքի հարևանն է, որպես հարևան այդպես։ Ինչ որ տարօրինակ բան էր, նկատել եք։ Ոչ մի օր։ Մեր համար էլ նույնիս տարօրինակ իր անհետացումը։ Էդ երբ է եղել։ Մի երբ որ առաջ։ Իսկ ինը եկել է այստեղ։ Հետոն եմ տեսել կնոջը, դրանց հետո չեմ տեսել։ Ինչ էր ասում բա։ Դե այդպես հուզված էր, այդպես չխոսացին։ Դամապես բարև տվե անձը դարձել ենք, նորմալ մարդիկ էին, ուրիշ բան չկա։ Բա երբ է անհետացել։ Չգիտեմ, երևի երեք չի առաջով նոր առավոտը կամցում ու չկա, չգիտեմ ես։ Արդեն 2 օր է ոստիկանության Գյումրու Մուշի բաժնում հետախուզվողների ցուցանակում նաև Արթուր Աֆյանի լուսանկարն է հայտնվել։ Անհետ կորածի նկատմամբ մարզի ամբողջ տարածքում տարվում են որոնողական աշխատանքներ։ Ինչպես տեղեկացրեց Մուշի բաժնի պետ Հրաչյա Սահակյանը, Արթուրը քաղաքացիական համազգեստով է, նրա մոտ զենք չկա։ Մինչ այս պահը տարված որոնողական աշխատանքների արդյունքում, ըստ պաշտոնյայի, չեն հայտնաբերվել անձի կողմից ինքնավնասում կատարելու փաստեր։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։